Ակտիվացիայի մասնակիցներից շատերի մեքենաները բերման են ենթարկվել։ Դեմչան չի լսվում բարձր։ Որը մենակ կենտրոնից շուրջ 30 մեքենա, իսկ ամբողջ Երևանից 80-90 մեքենայից ավել մեքենաներ բերման են ենթարկվել առանց որևէ պատճառաբանության։ Երբ որ մեքենաները բերվել են արդեն Կաղմաս, ընդեղ իրենց բացատրել են, որ ազդանշան տալու համար իրենց մեքենաները բերման են ենթարկել։ Կոչ են քանում ոստիկանությանը հետ վերադարձնել այդ մեքենաները, որովհետև չկա նշված, որ որևէ օրենքով չի կարգավորվում, որ ազդանշան տալու համար մեքենաները պետք է տեղափոխվեն Տուգանային հրապարակ։ Իդեպ այդ բոլոր մեքենաները, բոլոր վարորդները մեքենաների մեր աջակիցն են եղել և այդ միջոցով փորձել են իրենց զորակցությունը հայտնել ստեղ հավաքված ժողովրդին։ Այսինքն իրենց բողոքի ձայն են բարձրացրել։ Մասի վրա չկա, բայց խնդիրն էնա, որ այս պահին ասին կարան գնան իրենց մեքենաները վերց։ Պարոն Փաշինյան, կարող է հասնենք ընդդեմ։ Բայց մենք չենք էլ ուզում, գիտեք, ոնց էս իմ էս ֆորս մաժորային իրավիճակա, որ Ժորժ ջան, հիմա եթե չէ, մի հատ բան թույլ տվեք ես ասեմ։ Հիմա նայեք։ Փաշա կարող է։ Չէ, չէ, ռստիկանությամ պետք է ասեմ։ Հա, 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 հա։ Արսե Ստեղ մի հատ բան է, մի հատ աբսուրդ իրավիճակ է, որովհետեղ այնպես քաոսային երթևեկություն էր, որ մարդիկ ակամայից կարային նաև խախտում անել։ Չէ, մի վարկյան, ճիշտ է բանը։ Էլի մի վարկյան։ Հիմա Արտաշես։ Արտաշես ջան, ասիկ մեքենաները այնտեղ են խնդրեմ կա, մեր մեքենաները տարել են։ Մեր մեքենաները թողտան։ Հիմա ես ասացի, մեկ մարդկանց մեքենաները են տարել, ասում են ես գնամ, իմը տան, ես մեր ընկերոջ չի ասեմ, դու արել ես խախտում իրանը չտան, ես համաձայն չեմ, որտեվ ինքը ստիպված է արել։ Բարեկամ, մի ռոպե, ինձ ես ասել եմ, ցես պրոբլեմ կա, մի ռոպե, ասվելա, որ մեքենաները բոլորը, բոլոր մեքենաները կտա։ Հիմա մի մասին ով ում վրա խախտման արձանագրություն կա, արձանագրությունը կազմեն, մի մասին էլ արձանագրություն չկա, ուղղակի նենց կտա։ Ինձ այդ ես ասում եմ, այն ինչ որ հասկացա, ես ուղղակի հասկացա, որին որ կա արձանագրություն, դրան չեն կա։ Հա, պաստորին ծով։ Ինձ հասկանալ։ Ոստիկանության պետի տեղակալ Սամվել Հովանիսյան ասաց, որ հիմա պետավտոտեսության աշխատակիցները ժամը 8-ն է, արդեն եկել են գործի եւ սպասում են այդ մարդկանց, որպես իրանց մեքենաները վերադարձնեն։ Մի ռոպե, մի հատ ճիշտ հասկանաք իրավիճակը։ Ես ձեզ փոխանցում եմ այն ինֆորմացիան, որ տվելա ոստիկանության պետի տեղակալ։ Հիմա դուք գնացեք այդ մեքենաների հետևից, հա, ես իմ հեռախոսի համար։ Հա, էլի, ամեն դեպքում ես սա գրեմ կոնտակտ։ Եթե հանկարծ խնդիր կծագի, զանգեք ինձ, որպեսզի ես։ Շո։ Այսինքն ես էս ճիշտ հասկացանք, չէ՞, ես իրան ասացի, սենց խնդիր կա, ինքը ասեց հիմա թող գնան մեքենաները վերցնեն։ Եթե չեն դնում են, չեն գանք, միանանք մեզ ձեզ ու տենց։ Հա, գնում ենք։ Եթե գնում եք, վերցրեք ձեր մեքենաները, միանում եք, չեք միանում, ունեք գնում։ Շնորհակալ ենք։ Եթե չեն տալիս մեքենաները, զանգեք։ Всё, համարը կարա ձեզ է ինտերեսը։ Էսա կա, գնա։ Всё։ Ապրեք ձեզ հարգի։